Ցավոք, ոչ միայն Հրանտ Մաթևոսյանի երազած երկրից, այլ նաև մեզանից շատերի պատկերացրած երկրից քիչ բան է մնացել։ Ինձ բախտ է վիճակվել թեկուզ կարճ ժամանակահատված, բայց շփվել Հրանտ Մաթևոսյանի հետ մի քանի երկարատև, այսպես հանդիպումներ ունենալ, քննարկումներ ունենալ, եւ ես մինչ օրս այդ տպավորության տակ եմ, որովհետեւ մեծ մարդ էր, մեծ հայ էր, համամարդկային կատեգորիաներով մտածող մարդ էր, ոչ միայն խոշոր ու հայտնի գրող էր, ոչ միայն եվրոպական ու համաշխարհային գրականության գիտակ էր, այլ նաև ես կարող եմ ասել գրականության փիլիսոփա էր, կյանքի փիլիսոփա էր, եւ ցավոք այսօր Հրանտ Մաթևոսյանը մեզ հետ չէ։ Եվ եթե այսպես նայում ենք մեր շուրջ բոլորը, մեծերից կարծես թե մարդ չի մնացել, կամ մեկ երկուսն են մնացել։ Իր առաջին բանը, որ ինքը ուներ, վերաբերմունքը իրականության մարդկանց, հայրենիքի, երկրի բնության, չգիտեմ, ամեն ինչի հանդեպ տեր լինելն էր։ Ինքը փորձում էր տեր կանգնել բոլորին եւ բոլորիս եւ ամեն ինչին։ Իսկ որևէ մեկիս համար քաղաքացի լինելու խնդիրներ դնում, կարծում եմ, իմ պատկերացմամբ այդպես է։ Հրանտ Մաթևոսյանը ինքը իր մտածողությամբ առավել կենտրոնացավ մի տարածքի, իրենց Անդիձորի, Դսեղի, Լորվա աշխարհի այդ անկյունում, եւ այդտեղ ինքը հայտնաբերեց այն, ինչ նստած էր իր ենթագիտակցության մեջ եւ ճանաչողության փորձի մեջ։ Այսինքն դա դարավոր մարդու, հայ մարդու տեսակը, տղամարդ, կին, գյուղի, ուրեմն ոգին, եւ ասեմ, որ այդ կերպարները, տղամարդու ծանր մտածող, այսպես ինչ-որ չափով դանդաղաշարժ, բայց ամբողջ գենետիկ կոդը կրող մեր հայ տղամարդու տիպներ, երկար ժամանակի մեջ մտածող, նա օրվա խնդիրների մեջ այսպես չի վազում։